против Азербайджана начали воевать курды, которые проживают в Армении. Но воюют не только они. Военное руководство Армении уже начало перебрасывать в Карабах боевиков из Сирии. Они это делают под укрытие армянов, которые живут в Сирии. Բոլորից գերկում եմ, բոլորից սիրում եմ, բոլորից առաջ խոնարհվում եմ, դուք եք մեր պաշտպանները, մենք ուրիշ տարբերակ չունենք, միակ տարբերակը այդ խուժաններին սատ կսնելն է, ու վստահ եմ, որ սատ կսնել եք ու նոր եք վերադառնալ։ Ամքինը, ես իդամ, ամքինը, ես իդամ, դիչ եք անելու, ամքինը, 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 ամ